Առաջ ոլորտներ արդեն անցել են Փաշայևների իշխանության ներքո, ու բնականաբար Նախիջևանյան կլանի դուր չի գալու։ Նախիջևանյան կլան ասելով բացի ծագումնաբանական է, ծագումնաբանական լոց, այսպես ասած, բայց պետք է հաշվի առնել, որ կան մարդիկ, որոնք իշխանության են դեռևս Հայդարալի եւի գվարդիայից, իսկ Արևը մշտապես է ցանկացել ազատվել իր հորական գվարդիայից, որովհետեւ այդ մարդիկ ինչ որտեղ ավելի խորը արմատներ ունեն քաղաքական դաշտում, քան անձամբ ինքը Ալիևը։ Ու կարծում եմ հետընտրական շրջանում մենք որոշակի ականատես կլինենք նաև ուժային կառույցների ու անվտանգության ոլորտում, որոնք շարունակաբար Նախիջևանյան կլանի վերահսկողության տակ են գտնվել այդ ոլորտների փոփոխություններ։ Այսինքն Ալիևը հստակ կգնա այդ վարձերի շարունակապես ազատվելու ու ավելի իրեն իր կադրերով համադրելու գործընթացին, իր կադրերը դրանք նաև Փաշայևների կադրերն են որոշակի ու կար բարկաց շրջանակի վերահսկողական մամուլով, որ միգուցե հենց ներկլանային դժվարություններն են ինչ որտեղ հարկադրել Ալիևին գնաշուտ ապույտ ընտրությունների, որպեսզի խարտավանքները ավելի չխորացվեն ու ժամանակ չտրվի այդ մարդկանց։